bilgisayar versus Vizif TV. Yeden ne kar, yeke sabır ne kar. Yev minç videoyu nasnele, sekmek like'in, dağıtık videon, yetek uzak pahpanek, bajon tagevek, yev sekmek zangakin. Hani var menk, amen inç anu menk, vor videon avayel maçeri yev vorakov lini. Hela mi rope. Eskik sekmel stopin. Berto al zerk, ari araç. Ահենց ոնց տեսնում եք Vizif TV-ն ամբողջ շատ աշխատանք է ներդրել իր ետանկարի վրա, քան Ռուբեն Եսայանը, բայց գլխավոր նկարը ընդհանրապես չի համընկնում ետանկարի հետ, բայց Ռուբենինը շատ հասարակ է և համընկնում է գոնե մի քիչ. Եկ այս միավորով դուք մեկնաբանություններին որոշեք, ում ալիքում է բաժանորդները ավելի ակտիվ. Ես վերցրեցի վերջի վիդեոն, որտեղ Ռուբեն ունի 32634 դիտում և 4600 լայք, Ասոն ունի 55250 դիտում, 10000 լայք. Միավորը գնաց Vizif TV-ին. Playlist-երը. Ռուբեն ունի 4 playlist, Արսենը 17. Միավորը գնաց Արսենին. Վիդյոները նկարները, երկուսի մոտ էլ շատ սիրուն է. Ընդհանուր դիտումները, Ռուբեն ունի 21.5 միլիոն դիտում, Ասոն ունի 16.7 միլիոն դիտում. Եվ ով է ավելի շատ աշխատանք ներդնում իր վիդյոների վրա? Իհարկե, իմ կարծիքով Ռուբենն է, դրա համար մենք այս մեղնամարտը կանենք Նիչիա. Չմոռանաք բաժանորդագրվել երկրորդ ալիքին, հղումը բնութագրությունների բաժնում.